Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Մարսելի գործընկերոջ ուղեկցությամբ այցելել 18-րդ դարում կառուցված Բորելիի պալատ, ցանոթացել ճենավակու թանգարանի ցուցանմուշներին։ Ցուցասրահներում ներկայացված են ինչպես կիրառական, այնպես էլ դեկորատիվ արվեստի ճենապակե նմուշներ։ Տարոն Մարգարյանին ներկայացնելով թանգարանի հարուստ հավաքածուն, Ժան-Կլոդ Գոդենը նշել է, որ դրանք հիմնականում նվիրատվություններ են և արտադրվել են 18-րդ դարում։ Մարսելի քաղաքապետը նաև հավելել է, որ մշակութային այս օջախը դեռևս 16-րդ դարից սկիզբ առած արդյունաբերական այս ճյուղը ներկայացնող հիմնական թանգարանն է, որը գտնվում է Մարսելի քաղաքապետանի ենթակայության ներքո։